Professional Arm Fighting Federation իր հերթական RMFC 11-րդ միջազգային մրցաշարը կազմակերպեց Արմավիր մարզի Արմավիր քաղաքում, նվիրված Արմավիր քաղաքի 78-ամյակին։ RMFC 11-րդ միջազգային մրցաշարը հայտարարում են բացված։ Մրցաշարն անցկացվում էր Իրան Իսլամական Հանրապետության և Հայաստանի ուժեղագույն մարզիկների միջև։ Մրցաշարին ներկային գտնում բարձրաստիճան հյուրեր, ազգային ժողովի պատգամավորներ և բազմաթիվ երկրպագուներ։ Ուզմանդախ բոլորին շնորհավորել այս հրաշալի քաղաքի 78-րդ տարեդարձի կապակցությամբ, ցանկանալ, որպեսզի այս քաղաքում միշտ լինի հաճելի միջավայր, լինի առողջ միջավայր, լինի առողջ մրցակցության միջավայր, լինեն հաճելի միջոցառումներ։ Arm Fighting Professional Federation, ուզում եմ ցանկանալ այս 8 տարիների ընթացքում եղել են կայացման տարիներ, զորացման տարիներ և հայ ազգին լավագույնս ներկայացնելու տարիներ։ Անցկացված բոլոր 10 մենամարտերում հաղթեցին հայ մարզիկները։ Arm Fighting Federation նմանատիպ միջոցառումներ անցկացնելու է բոլոր մարզերում։